Իսկ կարտոֆիլը ընդհանրապես այս տարի բաներ, խայտառակություններ, խեղկատակություններ էին, որ այդ բերքը որ ստացել էին, ու այդ ցաղ մնաց բաների մեջ դաշտը, հիմա մեր դաշտերը լիքը կարտոֆիլ կա, եթե որ հիմա այդ դաշտերի կարտոֆիլը հանեն, մի 5 ամիս Հայաստանը կարտոֆիլի պահանջ չի ունենա։ Փողեցինք մնաց հողում։ Իսկ քի մնաց հողի մեջ, ինչի մնաց հողի մեջ, որովհետև գինը շատ ցածր էր եւ այդ գնով իրացնելը դառնում էր անիմաստ։ Արարատի մարզի Դարակերտ, ինչպես նաև հարևան մի շարք գյուղերում, կարտոֆիլի բերքը մնացել է հողում, չի իրացվում, քանի որ բերքը շատ է, իսկ ինքնարժեքը բավական ցածր։ Լոլիկի իրացման հարցում էլ գյուղացիները դժգոհություններ ունեն։ Ուրեմն անմիջական իրացում գյուղնախարարությունը չի իրականացնում։ Մենք պահանջարկը ուսումնասիրելով ներկայացնում ենք գյուղացիներին, մենք նպաստում ենք իրացման ուրեմն խնդիրները լուծելուն։ Մի քիչ վարիին ձևով ենք մշակում։ Դեռ այն նոր տեխնոլոգիաները չկա, դրա համար մեր վրա թանկանացնում ինքնարժեքը։ Դրա համար պետք է մեր շուկան կարգավորվի եւ դրա հետ մեկտեղ տեխնոլոգիաները պետք է զարգանան։ Մենք հիմա ուրեմն մշակում ենք վերամշակող արդյունաբերության ռազմավարություն առաջիկայինք տարիների համար։ Այս համալիր ծրագիրը հնարավորություն կտա հետագա տարիներին խուսափելու, եթե բերքը առատ լինի կամ մեկ գործարան, երկու գործարան չաշխատեն, բերքի իրացման խնդիրներից։ Ուշագրավ է, որ 2011 թվականի ապրիլի 6-ին աշխատանքային այցով լինելով հենց Դարակերտ գյուղում գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը հայտարարել էր, որ գյուղացիները մթերքի իրացման խնդիր չեն ունենա։ Այն գնով չվաճառելու պատճառներից մեկն է, եթե ոչ գլխավորը, որ ներմուծվում է պոմիդոր հարևան ոչ բարեկամ երկրներից։ 2011 թվականի գարնանը Դարակերտի եւ շրջակա մի շարք գյուղերի բնակիչներ կառավարության շենքի առջև բողոքել էին Թուրքիայից Հայաստան պոմիդոր ներմուծող ընկերությունների դեմ։ Գյուղացիներն ասում են, որ Հայաստան ներմուծող լոլիկը մրցակցությունից դուրս է մղում տեղական արտադրանքը։ Մոնոպոլացված ներմուծողների պայմաններում, որ կարողանում են, չգիտեմ, ինչ-ինչ ճանապարհներով շրջանցել բազմաթիվ հարկեր եւ այլն, բերել այժմ վաճառել տեղի արտադրողին, վերջի տա բնականաբար։ Մեր սպառողները պետք է տարբերակեն որակով եւ անորակ, ուրեմն գյուղմթերքները, մասնավորապես լոլիկը, լոլիկի մասով ասեմ, որ մենք հենց այդ դրսի այդ էկող այդ սերմերի եւ լոլիկների ուրեմն դեմ պայքարելու հետ կապված զարգացնում ենք տեղական սերմնարտադրությունը։ Հենց նույն Դարակերտ համայնքում գործում էր մեր բանջարաբոստանային մշակաբույսերի գիտական կենտրոնը։ Իսկ այդ դրսից բերել հետի ինչ որ հենց ընդհանրապես կապ չունի, որ ասենք ժողովրդին կերակրելու հետ, հետի ընդհանրապես ինչ որ մի քանակում մենաշնորհն է երևի։ Գյուղացու բերքը հողում չի մնա։ Հենց նոր ցույց տվեցի, որ գյուղացու բերքը հողում մնացել է։ Ուսկի հավատալու չհավատալու վրա։ Գյուղնախարարը գարուն ասում էր՝ դուք ժողովուրդ ջան, մշակեք, դրեք բերքը, դրեք, մենք բոլորը կսպառենք։ Այսօրվա դրությամբ աշնան արդեն դես ամառվա վերջում ասում է, ով էր ասում ձեզ, որ այդքան շատ բերք դնեիք։ Սպառում չկա, իրա գործարան ընդհանրապես 30 դրամ, 35 դրամ անտրում լոլիկը, արտֆուդը 30-35 դրամ է վերցնում, իմ չգիտեմ, հիմա կարող է փողերը վճարում ամի անգամից, բայց ես մի 5 տարի առաջ ես իրան լոլիկ եմ տվելու եւ արդեն ես խոստացել եմ, որ այդ ընդհանրապես ապրանք չեմ տալու այդտեղ։ Ոչ էլ արտֆուդից ապրանք պետք է առնեմ, չեմ առնելու։ Ուղիղ մի տարի ինքես այդ 200 000 դրամի համար տարավ բերես, տարավ բերես։ Եկավ նախընտրական ընտրությունների շեմին, Սերսարքսյան առաջի ընտրությունների ժամանակ, որ պետք է գար քաոս արշավի, այդ ժամանակ բոլորի փողերը տվեցին, այդտեղ մեր բախտը բերեց ինչ որտեղ։ Եթե դուք տեղյակ եք անցած տարի ուրեմն հունվարի մեկի դրությամբ բոլոր պարտքերը մարվեցին, հիմնականում մարվեցին, իսկ նախկինում մարդիկ վերցնում են գյուղացնից 1-2-3 տարի ուշացնում են, այսինքն այս խնդիրն էլ անմիջապես էլ գտնում են նախարարի ես գողության ներքո։